Պարոնախարար, բավարար համարում եք ռազմական ծախսերը, որոնք պետք է ավելանան 2020-ի բյուջեով։ Տեսեք, եթե վերցնում ենք մեգա նպատակ, այն մարտահրավերները, որը մենք ունենք, իհարկե, որպես պաշտպանության նախարար, ես կուզենայի կրկնապատկել, եռապատկել այդ բյուջեն։ Բայց հաշվի առնելով մեր բյուջեի, մեր տնտեսական հնարավորությունները, այսօրվա բյուջեն բավարար է մեզ, որ մենք բոլոր մարտահրավերներին արձագանքենք պատշաճ ձևով։ Նախորդ տարվա համեմատ քիչ է, պարոն Տոնոյան, նախորդ տարվա համեմատ քիչ է։ Բան չկա, որովհետև դուք բյուջեի կառուցվածքում եղել են որոշ նվազեցումներ մեր վարկային, տրամադրված վարկային չափաբաժնի մեջ, որը որ ուղղվել է մեր կարողությունների ավելացմանը։ 4-3 ժամանեն ի վերջո ինքնաթիռները նկատի ունեմ, երբ կժամանեն դեկտեմբերի վերջին ինքնաթիռները ժամանելու են կամ դեկտեմբերին կամ հունվար փետրվար ամսներին, բայց ես խնդրում եմ դրա վրա ինչ անընդհատ ես կրկնում եմ այդ ոնց որ հավատը քիչ է, հա, դե պետք է այս տարվա ընթացքում լիներ, չէ, այդպես էլ նախատեսված է, եւ ես միշտ նույն ժամկետներին վերաբերել եմ։ Պանտոնյան, նոր դինատեսակներ ձեռքբերում նախ, այո, այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը ձեռք են բերում մեծամասամբ նոր զինատեսակներ։ Այսօր նկատում եք այս թվականին, թե նոր արդիականացված զինատեսակներ։ Նկատում եմ 2019 թվականին եւ 2020 թվականին եւ պայմանագրային եւ վարկային ծրագրերի միջոցով ձեռք են բերվելու միայն ու միայն նոր եւ արդիական կարողություններ։ Որ երկրից ինչ զինատեսակ։ Տարբեր երկրներից։ Մտքում 4 երկիր պահեք։ Պանտոնյան, ռուսական ռազմաբազայի արդիականացման հետ կապված կոնկրետ սպառազինության արդիականացման մասին է խոսքը, թե նաև կադրերի թվի ավելացում կլինի, ինչ արդիականացում։ Ռուսաստանյան 102-րդ բազան, որ տեղակայված Հայաստանի Հանրապետություն, եւ արդիականացվում է սպառազինության տեսանկյունից եւ իր նյութատեխնիկական ապահովմամբ, նաեւ զինծառայողների կենցաղային պայմանների բարելավման առումով։ Թվականակի հողատարածքի ավելացումներ չեն լինելու, որովհետեւ ավելի շուտ լինում են տարբերակումներ, ինչ որ տարածք տրամադրվում է, ինչ որ տարածք արդեն չի օգտագործվում, անցնում է պաշտպանության նախարարության, բայց այդ բոլոր տարածքները մնում են Հայաստանի Հանրապետության տարածք, հողակի տրվում է օգտագործման համար, ռուսերեն ասած пользование։ Պարոն նախարար, 2020 թվականին կարող ենք վստահաբար ասել, որ այս նոր ճաշարանները կլինեն բոլոր զորամասերում։ Ես մենք արդեն մոտավորապես հասել ենք 38-40%-ի, եւ պլանը այնպիսին է, որ 2020 թվականին պետք է ավարտենք մեր գործողությունը եւ սկսենք նաեւ առաջնագծի ապահովումը։ Նախարար, Նիկոլ Փաշինյանը երեք Facebook-յան իր ուղի միացման ընթացքում ասաց, որ առաջին անգամ է, որ 1.5 տարվա ընթացքում այդքան կարճ ժամանակատվածում այդ չափ բարեփոխումներ են տեղի ունենում զինված ուժերի ու նախկինում էր փոխնախարարի պաշտոնն է զբաղեցրել, իսկապես համեմատության մեջ այդպիսի տեղաշարժ արագությունները մեծացել են, արագությունները շատ մեծ են հիմա այս պահին, որ ոլորտում արա բոլոր եւ կենցաղային ապահովման զինծառայողների եւ նյութատեխնիկական ապահովման սպառազինության ապահովման եւ ինչու՞ է դա պայմանավորված, ինչու՞ չկա այդ արագությունը նախ բարձր տրամադրվածությամբ։ Պարոն նախարար, չէ, տես բան չկա, նախկինում էլ են եղել գործընթացներ, վարչապետը խոսել է կարճ ժամանակահատվածի համար, որը որ իրականում կարճ ժամանակահատվածում բավականին մեծ փոփոխություններ են կատարվել, բայց այնպես չի, որ զինված ուժերը չեն դոպել տեղում։